Ya bari duracaksın, Mişka. Nasıl? Ya sekilin var ki skarver banasın. Aa, salonu can. Ես էլ չեմ կարող անմի մեջ պահեմ ու եկել եմ ասեմ, որ իրականում ես քեզ եմ սիրում։ Լուրջ ես հիմա դու խոսում։ Լոլո, դեթի դու այդքան համարձակություն գտար քո մեջ, եկար ես ամեն ինչը ասեցիր, ուրեմն ես էլ խոստովանեմ, որ ես էլ քեզ եմ սիրում, ուղղակի չէի կարողանում դա ասել։ Լուրջ։ Հա, արևս։ Ոնց, դու կինար եք, հա, սիրում։ Հա, սիսի։ Դի որը տենց է, ուրեմը ես էլ ձեզ կասեմ իրականությունը, ես էլ երկար ժամանակը ուրիշին եմ սիրում։ Ում ես սիրում? Հայկոյին! Սիսի, ես էլ քեզ եմ շատ սիրում, ուղղակի ամաչում է դրա մասին բարձրաձայնել։ Վերջապես, վերջապես իսկական սիրող սրտերը միավորվեցին։ Ya Lolo can, et hiç yerganik devo var tatsatı, hiç or lav yeraz estese? Kare var ki. İş karo, yeraz idme, çasın. Du gınatseles, mosoyin aseles, bu iran sirum es, ikdel asela vur keza sirum. Eto, sisin asela vur inka haykoyin asirum. Haykone lekel asela vur inkdel sisin asirum. Մոսոնել վերջում ասելա, վերջապես սիրող սրտերը միացան իրար, դու էլ տենց երջանիկ սկսեցիր ժպտալը։ Չէ, ես ուրիշ բան էի տեսնում, ճիշտ չասեցիր։ Ես գիտեի, որ դու ուրիշ բան ես տեսնում, ես ոնց կարա տես բարամասնորեն քո երազը բացատրեմ, դե բունա, հետո ասում ես խելացի ես, դու ես քնած, ես ոնց կարամ քո երազը տենամ։ Ne bu ya öte? O parkan tariyan bir sudar. Çöçvel, engajvel, harvel, irav. Da amis ropetari evor. Yet yakal, yet yakal, hove meza. Պապջան, ես եկել ես մեր քարանձավ, պապջան։ Հա, նենի ջան, իմ ձերով սարքած, իմ կառուցած, բայց ձեր քարանձավը նստի, հետդ խոսալու բան ունի, նստի, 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 պապջան։ Այ, նենի ջան, սա գիշեր չեմ կնել, մտածում եմ, որ այդ Հայկոն Լոլոյի սուզումը, գոնե լավ տղա է, ինձ թվում է, պապ, լավ տղա է Հայկոն։ Չգիտեմ, Նինի ջան, ինձ համար ինքը մի քիչ շատ շնորհքով է։ Զուգարանից հետո ձերքերը լվացող է, տեց մարդա։ Այն որ միամիտ մեկի ոտը տրվում է, վայ կներեք, տղամարդ տղեն մեկի ոտը որ տրվում է, պտի ասին լավ է մարդ,
տրորի թողի գնա։ Էհ, պապ, չգիտեմ։ Հայկոն իմ դուրս շատ է գալիս։ Քիչ քեզ զստի, աղջի։ Վառար ամուսնանալով բաժանվելով։ Իմել աշկդ ընկել այս Հայկոյի վրա, Հայկոյին ես հավանում։ Մի բանել է Լոլոյից թողելի։ Պապ, ես այդ իմաստով չեմ ասում։ Ես նկատի ունեմ որպես Լոլոյի կողակից, Հայկոն։ Իմ դուրս շատ է գալիս։ Չիտեմ էլի ես իմ, ոնց որ թե չէ էլի են, որ ելնում է էլի, որ քեզ համոզում ես, որ հա, բայց չէ էլի, չէ։ Պատ, արի սենց պայմանավորվենք, թող Լոլոն որոշի, հա։ Լոլոն ինչ որոշի։ Լոլոյի պես ենա լինելու, իմ պես ենա լինելու, Լոլոյի ինչ որոշելու բաննա։ Ես լավա գնամ, հետը շպվեմ տերամ, կարամ տերանից այդ կարքին տղամարդ տղա սարքեմ։ Եթե հա, թող ամուսնանա, բայց եթե չէ, թող փախցնի Լոլոյիս, ես հետո վիզը կկդրեմ Հայկոյի։ Ա, էլնում դուխով աղբերնա գալիս։ Այա Հայկո, իրիկի տիշ դուխով ծեղապետին այս սիր, որ սիրում ես Լոլոյին։ Ատես դուխով կեզ հիշում եմ վերջի անգամ դաս պատասխանելուց մեկ էլ։ Բա եբ եք ամուսնանում Լոլոյի հետ։ Ինչ ամուսնանալ, մենք իրար չենք սիրում։ Ո՞նց։ Բերեք ցեղապետի մոտ այս սիր, որ սիրում ես Լոլոյին։ Հա, այդ ասեցին նրա համար, որովհետև Լոլոն պետք է ամուսնանալ Չոչոյի հետ, իսկ ես իմանալով, որ Լոլոն ոչ մի զգացմունք չունի Չոչոյի հանդեպ, պետք է ամեն ինչ խառնեի ես։ Այդու պես Լոլոնն ասեց, որ ուզում է անգերություն անի այդ Չոչոյի հետ։ Դե այդ ամեն ինչը Լոլոն ասել է նրա համար, որ մեր բաժանումը թեթև տանի ու մոռանա, իսկ դա ճիշտ լուծում չէ։ Հայկո, եսի գիտեմ նորմալ մարդ ես դարը։ Մուսո, դրա ամեն ինչ արջևում է։ Ճիշտ ես ասում, ու գիտես ինչն է արջևում, ապել քո մենակությունն է արջևում, գիտության ձեռը ցնդվելը է արջևում, քո սոված զկրտալն է արջևում։ Դու պրոստը աղջկի կեր շպվելու ձև չգիտես, Հայկո, աղջկա հետ, մանավանդ սիրած աղջկա հետ պետք է լինել քնքյուշ, որովհետև աղջիկները ունեն ջերմության կարիք, Հայկո։ Բայց ի՞նչ անձրևաջուր եմ խմում, կարող ա՞ք դու լուսես։ Քիչ ի՞նչ անձրևաջուր, մեկ է դես բանես ես անձրևաջուրը կլեցեմ գախիտայի հիմա, ժիկ, այդ դամբուլիկ իմ։ Այս ենց, Հայկո, ոչ թե քո նման բրիչո բան։ Եա, էստեղ ես, բայց քո այդ խոսալու բան ունեմ։ Մասա, ուրեմն լսի, այս պահից սկսած սրանից հետո ես քո բոլոր քայլերի մասին պետք է իմանամ, ուր ես գնում, ինչ ես անում։ Ասենք գոջուկս, ես քեզանից ոչ մի գաղտնիք չունեմ, բայց ովշինես դու չափերդ լոճվում ես։ Ես իմ չափերը չեմ լոճվում, ինձ նինին ասելա, որ պետքա տղամարդու բոլոր քայլերից տեղյակ լինես, ու այդ ամուր ընտանիքի գիրավականն է ինձ։ Այդ որ նինին ասե, որ ավելի շատ բաժանվելա, քան ամուսնացել այդ նինին։ Չիսի, ուշի քայլերը իմանալու պահը ճիշտ ես ասում, բայց մի փոքրիկ շտկում, այդ ես պիտի իմանամ քո բոլոր քայլերը, ես պիտի քո գլխին կանգնած լինեմ ու սաղ որոշեմ, սրանից հետո առանց իմ իմանալու ոչ մի քայլ։ Ես ուտեմ։ Բզիկ, ես նոր երկու երեք քայլ արեցի։ Ինչ քայլ։ Մասա, ինչ անուշադիր է, ես նոր ձեզ քայլերով գնացի ու ձեզ քայլերով հետ եկա, այդ քայլերը։ Սիսի, որ ես ասում եմ քայլ, դու մի հասկացի քայլ։
ասում ես քայլ, բայց չհասկանամ քայլ, այդ նույն բանը, ոնց որ ասեմ, բարև մոսո, բայց մի հասկացի, բարև։ Ոսկիս բացատրեմ, որ հասկանաս։ Ոնց ուզում ես բացատրի, հա։ Սիսի, քայլ ասելով ես նկատի ունեմ բոլոր կարևոր բաները, որ պետք անես ինձնից հարցերը։ Հա, հասկացա։ Իսկ կարամ շնչեմ։ Սիսի, ես կարամ շնչեմ, թե չէ։ Ես ի՞նչ ես ասում։ Ես քեզ ասում եմ կարևոր բաները։ Օսո, շուշու, դիմայից պատասխան, դա մամա շատ կարևոր է, այդ ին կյանքի համար շատ կարևոր է, որ ես շնչեմ։ Ես ուտեմ հիմա։ Շնչի։ Վայ։ Իսկ հիմա կարամ շնչեմ։ Ես ամեն շնչելուց պետք է հարցնես։ Շնչի։ Բա հիմա։ Սիսի, սրանից հետո առանց ինձ հարցնելու կարաս մի շնչես, ես թողում եմ։ Ապրեսիմ բարի պզիկ։ Պզիկ։ Դուք ասացիք, որ ինչ-որ բան ունեք ինձ հետ խոսելու։ Դե ասեք, լսում եմ։ Երբ եք սկսում խոսելը։ Չեք խոսում։ Դե ասեք, տեսնեմ ինչ եք ուզում խոսել։ Այ, ես իմ համար լրությամբ կարողացա քո մեջ պարզել երեք թերություն։ Առաջինը, անհամբեր ես։ Երկրորդը, համբերատար չես։ Երրորդը, բացարձակ սպասել չգիտես։ Հա, բայց դուք նույն բանը տարբեր բառերով ասացիք նոր։ Եվս երեք թերություն։ Առաջինը, հակաճառում ես։ Երկրորդը, հակառակվում ես։ Երրորդը, ինչ ասում եմ, դու չես լսում ու քո տարբերակն ես ասում։ Բայց դուք նորից նույն բանը ասեցիք։ Եվս երեք թերություն։ Առաջինը, կրկնվում ես։ Երկրորդը, կրկնաբանվում ես։ Երրորդը, ինչ ասում ես, հետո նորից էլի նույնը ասում ես։ Լավ, ես ես ինը շատ շատ կարևոր թերությունների մեջ ես իմ թորնիկի ոսկես վստահեմ, հա։ Ես եմ ասում քո այն ամենակարևոր երկու թերությունները։ Առաջինը խելոք ես, երկրորդը շնորհքով։ Ճերմինիս ասումա դու լավ տղա ես, ես քեզ կոգնեմ, կոգնեմ, որպեսի հասկանամ դու լոլոյիս համար կարգի նորմալ տղա ես դառնալու թե չէ։ Հանգիստ, արի հետևիցս։ Կոկո, դու լոլոյին քեզ որպես քույր համարում ես։ Ահա, համարում եմ։ Իսկ ես ոչ, ես չեմ համարում։ Այսինքն, այսինքն Հայկոն հավանում է լոլոյին ու դու որպես իր աղբեր մի հատ չես ուզում իրան տենաս երկու բառացես, հա։ Ինձ էլ Հայկոյին բան պետք լինի ասելու, մոսոն կասի։ Հասկացանք, Հիհի ջան, մոսոն իրա տեղը կասի, բայց էս թոթոլը որպես աղբեր մի հատ չգնա իրա տեղը մի բան ասի։ Հեսա դեմքը ծխվում եմ արդեն։ Եկի կգնաս Հայկոյին կասես։ Արդեն չգնա մի հատ հետար գրվի տենա, քրոջը ինձ ձևի տղայա հավանում։ Հա, այ ոչ մի բանի կույտ։ Համը ես գիտեմ Հայկոյին ձևի տղայա։ Հա, ինձ ձևի տղայա։ Բանը, սպիտակ խալաթով, եկամազով, թրաշով տղայա։ Մոս։ Տեսա՞ր, Հիհի ջան, չէ՞ տեսա՞ր, այ յուրաքանչյուր բարից առաջ մի հատ ան ես ավելացնում ու կարած շատ հեշտ բնութագրես այս մսի կորոլակի։ Այսինքն ան ուղեղ, ան իմաստ, ան խելք։ Ինգերիս դու ջոկել ես, որ նույն բառերը քեզ էլ են բնութագրում։ Հիհի ջան, ջոկել եմ, ոչ չեմ ջոկել, ես սկզբից հենց ինձ վրով էի մտածել։ Հետո խորացա, հասկացա, որ կարամ սրա վրա ճռեմ։ Հասկացա՞ր։ Օրինակ, Հիհի ջան, դու չես նկատել, ես քո հետ ոչ մի հարցում չեմ վիճում, գիտես ինչի, որտեղ դու շատ խելացի տղա ես։ Դրա համար թող
ես ձմերուկին մի հատ կասեցնեմ։ Օրենի, օրենա, օրենիո, ամո, օ! Երի, այդու, հիա, գալման օրին, հիա, օ, այհա, այհա, ալույս բլո։ Բարև մոսը ջան, բարև մոսը ջան, բարև, ինչ ես եկել, արա։ Չի ասկացա։ Մոսը ջան, ես մեջիս չարնու բարենի արետ կրիվ են տարիս, ուլը պարշի ովա հաղթելու է, պարշի, ասկացա, արա։ Բաս հենցի չարը գալիսը բրնեմ գլուխը ջարդեմ։ Մոսը ջան, ստեղուակի մի հատ խնդիրկա, Չարի գլուխը որ ջարդես, բարիներ կջարդվի, դե անց գլուխը միատա։ Լավ, միատ ջուր տուխը մեն բավա։ Հա, Մոսո ջան, այսա թամը, այսա, այսա, խմիարը, խմիարը։ Չեմ ուզում խմամ է կաղմա։ Մի ասմ եմ արա, ապուչապրամ։ Պզիկ։ Այ, պզիկ։ Մի հատ շատ կարևոր բան պետք է հարցնեմ ու դու պետք է որոշես, ես աննեմ թե չէ։ Ասա կյանքս, ասա որոշեմ։ Բայց խնդրում եմ, այդ ասելուց առաջ շատ լավ մտածի, որովհետև է դի մամա շատ ահավոր կարևոր, ա։ Ասա կյանքս, ասա ես որոշեմ։ Ես կարամ գնամ զուգարան, ոչ չէ։ Այսի կրիս է տարձն է, զուգարան ես ուզում։ Այլ ավելի մոս, շուշը տասել չեմ դիմանում։ Ահա, ես որոշեցի սիսի, դու կարող ես գինել զուգարան։ Ահա, պրեսարև ես։ Բայց ինչ լավ զույգ եք դուք, Մոսո ջան, անկեղծ եմ ասում, շատ լավ զույգ եք է դուք։ Բայց ես ձեր երկուսին բաժանելու եմ իարից, Մոսո, սենց պճրա-պճրա եմ անելու մոխիր սարք եմ ձեր երկուսին բաժանելու եմ, Մոսո! Բաբայկներ ես, բայց աշկիս ես են չար բաբալի գլուխը ջարդը։ Չէ, Մոսո ջան, աղաշվեմ, այդես բան չանես, հիշի, մեջը բարիներ կա է, բարիներ, վարի արա, դե խպի, խպի, հմ, կապը չի, գում դե խպի արա, ճան գում, Ոնց որ տեկ որավ, ամեջ իշ չար բաբալը, շնորակալ եմ ինձ ոգնելու համար, Մոսո ջան, ապրես, ոնց որ դրա ձեն էլ չի գալիս։ Խնդրեմ, միշտ պատրաստ եմ։ Հա, ապրես, ապրես, Մոսո ջան։ Սկզբի համար փորձում ենք Հայկոյին, Հայկոյի տղամարդկությունը, տեսնենք արդյոք դու, Հայկո, կարող ես պաշտպանել լոլոին։ Լասենք դու կանտարով քայլում եք երկուսով ու հանկարծ մի թափթփուկ հարձակում է լոլոյի վրա։ Դա տվյալ պարագայում թափթփուկը կլինեմ ես, դու էլ լոլո, կարքին կգորգորաս, կարքին կտանջվես, կարքին կվախենաս, որ ես էլ կարողանամ յովին մտնել իմ դերի մեջ, բարձա, հասկանալու չէ, ամեն ինչ ասացի, նա ասացի, ամեն ինչ բարձա, ես բախկվում եմ։ Eka! Ha! Azizjan! Ari tanem kez im tsekh, vor havakaran ashkhates. Khatrin qarogh ay tanem? Ay Hayko, pdi pashpanes loloiya. Ha! Eto duel karkin gorgora banare vor vakhetsi, vor yesel karkin mtem ker paris mech lurch qarogana mis dersevorum. Ha! Արդյան թողիք ես ինչ է կանում։ Դա դու պտի աստեր տողել տեկտը։ Սելս կդրի։ Արի տեղելը։ Արիրը։ Հավեր, ոնց որ տես առաջի փուլն անցար։ Ես կարող անցա, բայց ախ, երիկամներս հաստատ չանցա։ Այկա, լավ էր լոլուջո, լավ խաղացի դերես, լավ էր չէ։ Լավ էր, ոնց հավոր։ Դե լավ, դե դու գնա քո գործին։
Güne. Hayko. Ե նայ մսաղաց, հիմա չես գնում այկո ինտենած։ Բայց ինչի կնա։ Ոչ կարծում եմ դիտե։ Դո քրոջը տա հավանել գնա քոնը դիջ։ Բավոր Հայկոն ինձ ծեցի։ Ինչ ես խոզում, Հայկոն ծեցի, Հայկոն ոս կես ծեցի, նա խզիկի մեկնա։ Ճիշտ ես ասում։ Գնում ես այդ դեմքը սխմեմ ու իմը դնեմ։ Այ ապրես, բա գնա։ Բայց ես գնում իմը դնեմ։ Վերջաճա, գնա։ Իր տեսար ինչ խիլացի քայլ արեցի։ Ընկեր, հսա գնալու է Հայկոյին ծեցի։ Դրա խիլացի քայլը ո՞րն է։ Հի, կգնա Հայկոյին կծեցի, հետո Մոսոն էլ կգա Կոկոյին կծեցի։ Տեսար ինչ խիլացի տղա է։ Ընկեր, դու խիլացի տղա չես, դու կեղտոտ գյադա ես։ Ապեր, դեդ մի ասա, Կոկոն իմ թշնամին ա։ Ինչ ա Կոկոն քո թշնամին։ Ես մա տենց եմ խորացել, իրան էլ ինձ թշնամի եմ ընտրել։ Ինգեր, բայց ինչ ենց Կոկո։ Ոչ թե ինչ, թույլ թշնամի եմ ընտրել։ Դրամար էլ Կոկոյին եմ ընտրել, որ միշտ կրեմ իրան էլի։ Նայիչ Մոսոյին ընտրել, որ միշտ կրվեի դպուլ այդ ճարը։ Ապեր աշկիս քեզ ընտրեմ թշնամի, ա։ Սոլչկի տակ պոսկը։ Աշկիս չդրեմ քեզ թշնամի։ Հայկո, ես հիմա քեզ կսովորեցնեմ, թե ինչպես պիտի ապրի իսկական տղամարդը։ Նախ 8 տարի մոռանում ես լողանալու մասին։ Հենց 8 տարի պետք է չլողանա։ Ինչ ես դեն զարմացած կովի հայացքով նայում դեմքիս։ 8 տարի չլողանալ ինչա որ։ Ես օրինակ 22 տարի չլողացած տղա եմ։ Ու ամենակարևորը, որպեսզի դառնաս իսկական տղամարդ, պիտի արթնացնես քո մեջի ապրող գիշատիչ գազանին։ Ո՞նց պետք արթնացնեմ այդ գազանին։ Գորալով։ Զգում ես ո՞նց արթնացավ մեջիս գազանը։ Հիմա ես։ Հայկո, արդնացնում ես միջիտ գազանին, ոչ թե նապաստակին։ Ամբողջ ուժով, ուժով, հասուն, հասուն։ Չես կարողանում էլի, պիտի հավաքես ամբողջ ուժերդ, ինքդ ներքին ջայնությունդ, պիտի ներվայնանաս, պիտի կատաղես, կատաղես, հնչես ձայլով։ Այկես, դե, Հայկո, համարձակ, համարձակ։ Դե։ Հայկո, կոմեջի գազանը ոնց որ թե քնած չէր, սատկած է։ Գնա, գնա, ես թորնիկ չունեմ քեզ տալու։ Գնա, ռադդ քաշի, գնա։ Տղամարդ ես նա։ Իմ մեջի գազանը միշտ էլ արթում է։ Չէ գազան, ջրա՜ք, տանք ստացի, քնի, քնի։ Բայո ընգել, հետը խոսավը բանք այդ տղա։ Ինչ է պատարը։ Քանի որ դու իմ քրոջը հավանել ես, եկել եմ դեմքը սխմեմ ու իմը դնեմ։ Ինչ անես։ Իմը դնեմ։ Ակոն ինչը։ Իմը դնեմ։ Ակոն ինչը։ Ասում եմ իմը դնեմ այդ տղա։ Ձերքը քեզ պաշի հիմար։ Դու ձերքը քեզ քաշի։ Այո, ոնց այսա Հայկոյի սարկացնում։ Հեսա նայս ակդ ոնց եմ ջատում։ Ժամանակի մեկին այդ ձեմ չտաս։ Ավեզ ես ձեմ չեմ տալիս, ոտ եմ տալիս։ Ինգեր, բայց ոնց որ քո ֆելացի պլանը չիրականացավ։ Այկոն ծեծում ա Կոկոն։ Բայց ավելի ֆելացի բան եղավ։ Կոկոն պտի ծեծեր Հայկոյին, հետո Մոսոն կար ծեծեր Կոկոյին, չէ,
հիմա Հայկոն միանգամից ծեծեց Կոկոին ու կրճավ։ Իմ ուզած էն էր, որ Կոկոն ծեծ ուտի ու կերավ։ Առանք եվ որակով, թշնամին պարտված է։ Իս ծեղը լրիվ գժանոցը դա։ Այ Որը թորանը ծեծում են, չես ծեղը լրիվ գժանոցը դա։ Ոս, միատ արտնացի հապըս, միատ արտնացի բան պետք է հարցնեն։ Ինչ ասիս յասա։ Ոս, միատ կարևոր բան է եղել, ուզում եմ իմանամ, ոնց ես որոշում, կարամ անեմ, թե չէ։ Լովելի սիսի թոքն է։ Լովելի մոս շատ կարևորը խնդրում եմ, ասա կարամ անեմ։ Կահա կարաս։ Ոնց, թողնում ես։ Թողնում, դու էլ թող, ես կնեմ։ Ոնց, դե լավ, ես հեսա կգամ։ Կարոշ ուգաս։ Մոս, ծանոթացի, գնում ենք թատրոն միասին։ Իսու որա։ Չգիտեմ, չեմ ճանաչում, դուսում կայլում է, դուսիկով ասեց քուրիկ ճան, կարենք միասին գնանք թատրոն, ես էլ ասեցի, որ ես ընկեր ունեմ ու մեր մեջ ինքնա որոշում, ես ինչ անեմ, ինչ չանեմ, ու տենց եկա կեզ հարցեցի ասիտի թողնում ես, դու էլ ասեցիր, հա, դու ով ես արա։ Ընգեր ջան, ինչ ես վրես մուննատ գալիս, ասեց է տամանգերոչս հարցնեմ, եկավ ասեց թողում ա։ Ես ընգերը կթողի դեմքիդ մեջ չապալա։ Ավայ փախանիս կուցիլ է, սում արա։ Մոսո, ես ընդհանրապես չեմ հասկանում, մեկ ասում ես արի հարցրու, հարցնում եմ է դոս մեզ մի հարցրու, հիմա ինչ անեմ, ես հարցնեմ, դե չէ հարցնեմ։ Չգիտեմ, չգիտեմ, սիսի է, տուպիկ ակցել, ջոգում է տուպիկ ակցել, չգիտեմ ինչ անեմ, բրե չգիտեմ։ Խնդրում եմ, ձեր տարբերակները կոմենտների միջոցով ուղարկեք իմ բլոգին, մի հատ հասկանամ, թինեմ ինչ կարամ անեմ։ Ոսո, հրասկաց ես առաջ դինի չեմ կարում։ Ես ոնց էր մեշկտ կարոտել անինի կա բլոգին։ Խնդրում եմ կեզ, մի բան արա էլի Մոսո, աղաչում եմ կեզ, մի բան արա Մոսո։ Հիմա ձայներդ կդրեք, թե ինչ կա չկա, պդի թանալեմ։ Սիսի ես ենք, բայց մենք պայմանավորվել ենք, չէ, որ ես եմ գողի նման հակնված մտնում ներս։ Հա, բայց ես ինչ իմանայի, որ է դու ես, դեմքը փակ է։ Բաբան, ես ով ակ ես կապել։ Բաբան է։ Ես ինչ աստը կատարվում։ Ես դուրս եմ եկ է բարի բաբանի միջից, ու իրան կապել է, որ կրողանան հանգիստի մուզացան է։